Այս թելը Փաշինյանը եւ իր իշխանությունը թելում են շուրջ 2 տարի, որ այ եթե մենք հանկարծ խոսենք արցախցիների վերադարձի իրավունքի մասին, ադրբեջանցիները կխոսեն Ադրբեջանի վերադարձի իրավունքի մասին։ Իրենք այդ քաղաքական խնդիրը հանել են իրենց քաղաքական օրակարգից, բայց մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը շարունակաբար պարտադրում է Հայաստանին քննարկել ադրբեջանցիների վերադարձի խնդիրը։ Մարդիկ մահից, մազապուրծ փախնում են Սումգայիթից, Բաքվից, Գանձակից, իսկ ստեղի ադրբեջանցիները, այսինքն առոք-փառոք Մասիսում իրանց հյուրյակը փոխարինում են Բաքվում 3 սենյականոց բնակարանի հետ։ Ադրբեջանցիների բացարձակ մեծամասնությունը ոչ թե արդար, այլ մի բան էլ ավելի փոխհատուցում է ստացել։ Բայց թե փոխհատուցում են ստացել, գնացել են, էլ ինչ վերադարձ, էլ ինչ գույքային իրավունքներ։ Այնպես որ Փաշինյանի էս ասածը սին է, սուտ է։ Հիմա հարց է, իսկ ինչու է Փաշինյանը դա ասում։ Որովհետև Ալիևն ասել է՝ մտքովը չանցնի արցախցիների հավաքական վերադարձի իրավունքի մասին խոսես։ Հեսա էլ չի կարող խոսի։ Ինքը կոմպրադորական քաղաքականություն է վարում։ Ինքը դասական կոմպրադոր է։ Ինքը միջնորդ է ադրբեջանական օկուպանտների, ագրեսորների եւ Հայաստանի Հանրապետության հայ ժողովրդի միջեւ։